Հոգևոր պատերազմ Սաղմոս 91, 35, 46, աղոթք ազատագրման անեծքների քանդման համար։ Հիմա պատերազմ է մոլեգնում, որի մասին մարդկանց մեծ մասը նույնիսկ չի էլ գիտակցում։ Պատերազմ, որը չի մղվում հրազենով կամ մետաղական սրերով։ Պատերազմ, որը չի մղվում տեսանելի մարտադաշտերում։ Այս պատերազմը հոգոր է։ Այն տեղի է ունենում մի չափման մեջ, որը բնական աչքերը չեն կարող տեսնել, բայց որի հետանքները զգացվում են ամեն օր ձեր կյանքի յուրաքանչյուր ոլորտում։ Եվ եթե դուք եկել եք այս աղոթքին, դա այն պատճառով է, որ ինչ-որ կերպ զգում եք այս մարտի հետանքները։ Հնարավոր է, դուք չգիտեիք, թե ինչպես անվանել այն, ինչի հետ բախվում եք։ Հնարավոր է, դուք մտածել եք, որ դա պարզապես անհաջողություն է, պատահականություն, կամ որ կյանքը պարզապես որոշել է դժվար լինել ձեզ համար։ Բայց ես պետք է ձեզ ճշմարտությունն ասեմ։ Կա իրական թշնամի, որը գործում է ձեր դեմ։ Եվ կա ավելի իրական Աստված, որը պայքարում է ձեզ համար։ Աստվածաշունչը շատ հստակ է այս մասին։ Պողոս առաքյալը գրել է Եփեսացիներին, ասելով. Մեր պատերազմը մարմնի արյան դեմ չէ, այլ իշխանությունների, այս խավար աշխարհի տիրակալների երկնային աշխարհում գտնվող չարության հոգոր ուժերի դեմ։ Դուք բախվում եք հոգոր ուժերի հետ։ Եվ հոգոր ուժերին հաղթահարելու համար ձեզ հոգոր զենքեր են անհրաժեշտ։ Հենց դա էլ մենք հիմա անելու ենք։ Մենք վերցնելու ենք Աստծո տված զենքերը, մտնելու ենք այս մարտի մեջ իշխանությամբ, զորությամբ, սուրբ համարձակությամբ։ Բայց նախքան սկսելը, ես ուզում եմ, որ դուք անեք մի շատ կարևոր բան։ Ես ուզում եմ, որ դուք դիրքորոշում ընդունեք։ Ես ուզում եմ, որ դուք հիմա որոշում կայացնեք։ Կշարունակեք լինել թշնամու հարձակումների պասիվ զոհ, թե կբարձրանաք որպես կենդանի Աստծո բանակի զինվոր։ Կշարունակեք ընդունել պարտությունը, թե կպահանջեք խաչի վրա Հիսուսի արդեն իսկ տարած հաղթանակը։ Ընտրությունը ձերն է։ Բայց եթե որոշեք կռվել, ես խոստանում եմ ձեզ, որ զորքերի Տերը կկռվի ձեզ հետ ձեզ համար։ Խորը շունչ քաշիր։ Պատրաստիր սիրտդ։ Բացիր բերանդ, հայտարարիր ինձ հետ։ Ես ավելին եմ, քան հաղթող, նրա միջոցով, ով սիրեց ինձ։ Ես չեմ ստեղծվել պարտության համար։ Ես ստեղծվել եմ հաղթանակի համար։ Հիսուսի արյունը հոսում է իմ հոգոր երակներում։ Սուրբ Հոգու զորությունը բնակվում է իմ մեջ։ Եվ դժոխքի դարպասները չեն հաղթի ինձ։ Երկնային Հայր, մենք այս պահին գալիս ենք քո ներկայության մեջ, ազատագրման ծարավ սրտերով։ Մենք գալիս ենք Հիսուսի անունով, այն անունով, որը վեր է յուրաքանչյուր անունից, այն անունով, որի առջ յուրաքանչյուր ծունկ խոնարհվում է երկնքում, երկրի վրա, երկրի տակ։ Տեր, այս մարդը, ով լսում է այս աղոթքը, աստվածային միջամտության կարիք ունի։ Նրանք կարիք ունեն քո, որպեսզի կոտրես իրենց կյանքը կապող շղթաները։ Նրանք կարիք ունեն քո, որպեսզի ոչնչացնես թշնամու կողմից տարիների ընթացքում կառուցված ամրոցները։ Նրանք կարիք ունեն իրական ազատության, որը գալիս է միայն քեզանից։ Հայտնվիր հիմա, Տեր։ Թող քո զորությունը դառնա շոշափելի։ Թող հոգոր աշխարհը ցնցվի, երբ մենք աղոթում ենք։ Թող դերը սարսափով փախչեն քո ներկայությունից։ Հիսուսի անունով։ Եկեք սկսենք Սաղմոս 91-ից, աստվածային պաշտպանության Սաղմոսից։ Բայց այսօր մենք պարզապես չենք կարդալու այս Սաղմոսը։ Մենք այն հայտարարելու ենք որպես պատերազմի զենք։ Յուրաքանչյուր տող սուրը, որը թափանցում է հոգոր աշխարհը, քանդում խավարի գործերը։ Նա, ով բնակվում է Բարձրյալի ապաստարանում, կհանգստանա ամենակարողի ստվերում։ Ես հայտարարում եմ, որ այս մարդը բնակվում է Բարձրյալի ապաստարանում։ Նրանք անպաշտպան չեն։ Նրանք խոցելի չեն թշնամու հարձակումների համար։ Նրանք թաքնված են Աստծո մեջ են նրանք հանգիստ գտնում նույնիսկ մարտի մեջ։ Ես կասեմ Տիրոջ մասին։ Նա իմ Աստվածն է, իմ ապաստանը, իմ ամրոցը, ես նրան կվստահեմ։ Սա պարզապես հայտարարություն չէ։ Սա պատերազմի հայտարարություն է կասկածի, վախի, անհավատության դեմ։ Տերը մեր Աստվածն է։ Կետ։ Քննարկում չկա։ Բանակցություն չկա։ Նա մեր ապաստանն է, երբ փոթորիկը գալիս է։ Նա մեր ամրոցն է, երբ թշնամին հարձակվում է։ Եվ մենք նրան ենք վստահում, անկախ նրանից, թե ինչ կարող են ասել հանգամանքները։ Որովհետև նա կփրկի ձեզ որսորդի որոգայթից մահացու համաճարակից։ Որսորդն է որսորդը, որոգայթներ է տեղադրում։
Թշնամին որոգայթներ է տեղադրել ձեզ համար։ Նա պատրաստել է իրավիճակներ, որոնք թվում են լավ, բայց կարող են ձեզ կործանման տանել։ Նա ձեր ճանապարհին դրել է մարդկանց, ովքեր թվում են բարի մտադրություններ ունեցող, բայց որոնց առաքելությունն է ձեզ մոլորեցնել։ Բայց ես հիմա հրամայում եմ։ Ամեն որոգայթ կոտրված է։ Ամեն որոգայթ կոտրված է։ Դուք ազատ եք որսորդի որոգայթներից։ Նա կծածկի քեզ իր փետուրներով, նրա թերի տակ դու ապաստան կգտնես։ Նրա հավատարմությունը կլինի քո վահանն ու պատնեշը։ Պատկերացրու մի թռչուն, որը պաշտպանում է իր ճտերին իր թերի տակ։ Այն ամբողջությամբ ծածկում է նրանց, ամբողջությամբ պարուրում է նրանց, տաքացնում է նրանց իր մարմնով։ Ահա թե ինչպես է Աստված ծածկում քեզ։ Ահա թե ինչպես է Աստված պաշտպանում քեզ։ Եվ նրա ճշմարտությունը, նրա խոսքը, այն վահանն է, որը խոչընդոտում է թշնամու յուրաքանչյուր հարձակումը։ Ահա թե ինչու է այդքան կարևոր իմանալ խոսքը։ Ահա թե ինչու է այդքան կարևոր Սուրբ Գիրքը թաքցված ունենալ քո սրտում։ Այն քո պաշտպանության հարձակման զենքն է։ Դուք չեք վախենա գիշերվա սարսափից, ոչ ցերեկը թռչող նետից, ոչ խավարում թափառող համաճարակից, ոչ կեսօրին կործանող ժանտախտից։ Թշնամին հարձակվում է միշտ։ Գիշերը նա մղձավանջներ, անկնություն, անհանգստացնող մտքեր է բերում։ Ցերեկը նա հուսահատության, մեղադրանքի դատապարտման նետեր է արձակում։ Խավարում նա գործում է թաքնված բաների, կախարդանքի հմայության միջոցով։ Կեսօրին, երբ թվում է, թե ամեն ինչ լավ է ընթանում, նա գալիս է անակնկալ հարձակումներով։ Բայց Աստծո խոստումը հստակ է, դուք չպետք է վախենաք։ Այս հարձակումներից ոչ մեկը չի հաջողվի ձեր դեմ։ 1000-ը կարող է ընկնել ձեր կողքին, 10,000-ը ձեր աջ կողմում, բայց նրանք չեն մոտենա ձեզ։ Դա գերբնական պաշտպանություն է։ Դա աստվածային վահան է։ Մինչ ձեր շուրջը գտնվողները ընկնում են, դուք կանգնած եք մնում։ Ոչ թե որովհետև դուք ավելի լավն եք, քան որևէ մեկը։ Ոչ թե որովհետև դուք ավելի ուժեղ եք։ Այլ որովհետև Աստված, որը ձեզ հետ է, ավելի մեծ է, քան ցանկացած ուժ, որը ձեր դեմ է։ Դուք միայն ձեր սեփական աչքերով կտեսնեք ականատես կլինեք չարագործների վարձատրությանը։ Դուք կտեսնեք Աստծո արդարադատության դրսևորումը։ Նրանք, ովքեր հալածեցին ձեզ, ովքեր զրպարտեցին ձեզ, ովքեր փորձեցին ոչնչացնել ձեզ, դուք կտեսնեք այն վարձատրությունը, որը նրանք կստանան։ Ոչ թե ուրախանալու ուրիշների չարիքից, այլ վկայելու, որ Աստված արդար է, որ ոչինչ չի վրիպում նրա աչքերից։ Որովհետև դու, Տեր, իմ ապավենն ես։ Դու Բարձրյալին դարձրել ես քո բնակավայրը։ Քեզ չարիք չի հասնի, ոչ մի ժանտախտ չի մոտենա քո վրանին։ Երբ դու Աստծուն դարձնես քո բնակավայրը, երբ ապրում ես նրա ներկայությամբ, երբ մշտական հաղորդակցություն ես պահպանում նրա հետ, դու պաշտպանված ես։ Չարը չի կարող մտնել քո կյանք։ Պատուհասները չեն կարող հասնել քո տունը։ Քո շուրջը կրակե ցանկապատ կա։ Քանզի նա կհրամայի իր հրեշտակներին քո մասին, որ պահպանեն քեզ քո բոլոր ճանապարհներով։ Դու ունես Աստծո կողմից նշանակված հրեշտակներ քեզ պաշտպանելու համար։ Ոչ թե մեկ հրեշտակ, այլ հրեշտակներ։ Հոգնակի թվով։ Երկնային ուժերը հենց այս պահին գործում են քո օգտին։ Նրանք մղում են մարտեր, որոնց գոյության մասին դու նույնիսկ չգիտես։ Նրանք կանխում են վթարները, խոչընդոտում հարձակումները, խափանում չար ծրագրերը։ Շնորհակալ եղիր Աստծուն քեզ պահպանող հրեշտակների համար։ Դուք կկոխեք առյուծի կոբրայի վրա, դուք կկոխեք առյուծի ձագին օձին։ Սա է իշխանությունը։ Հիսուսն ասաց. Ահա ես ձեզ իշխանություն եմ տալիս կոխելու օձերի կարիճների վրա, թշնամու ողջ զորության վրա, ոչինչ ձեզ չի վնասի։ Դուք կարիք չունեք փախչելու սատանայից։ Դուք պետք է դիմադրեք նրան, նա է, ով կփախչի ձեզանից։ Դուք իշխանություն ունեք կոխելու օձի գլխին։ Նույն իշխանությունը, որը Հիսուսը գործադրեց մեռելներից հարություն առնելով, հասանելի է ձեզ համար Սուրբ Հոգու միջոցով, որը բնակվում է ձեր մեջ։ Հիմա անդրադառնանք Սաղմոս 35-ին, մարտական Սաղմոսին, որտեղ Դավիթը աղաղակում է Աստծուն իր թշնամիների դեմ։ Սա հզոր Սաղմոսը լարված հոգոր պատերազմի ժամանակների համար։ Տեր, մրցիր նրանց հետ, ովքեր վիճում են ինձ հետ, կռվիր նրանց դեմ, ովքեր կռվում են ինձ դեմ։ Վերցրու վահանն ու ասպարը վեր կաց ինձ օգնության։ Հանիր քո նիզակը, փակիր ճանապարհը իմ հալածողների դեմ, ասա իմ հոգուն։ Ես քո փրկությունն եմ։
Տեր, մենք հիմա այս խոսքերն ենք կիրառում այս աղոթքը լսողների կյանքի վրա։ Դու, որ զորքերի Աստվածն ես, բեր կաց նրան օգնության։ Հանիր քո նիզակը։ Փակիր ճանապարհը նրա հալածողների դեմ։ Պայքարիր նրա համար այն մարտերում, որոնք նա չի կարող մենակ մղել։ Թող ամաչեն ու ամաչեն նրանք, ովքեր փնտրում են իմ կյանքը, թող ետ դառնան ու ամաչեն նրանք, ովքեր խորում են իմ չարիքի մասին։ Թող քամու առաջ թեփի պես լինեն, Տիրոջ հրեշտակը թող հետապնդի նրանց։ Թող նրանց ճանապարհը մութ ու սայթաքուն լինի, Տիրոջ հրեշտակը թող հետապնդի նրանց։ Ես հրամայում եմ թշնամու ճամբարում խառնաշփոթ։ Ամեն չար ծրագիր խափանվել է։ Խավարի ամեն ծրագիր բացահայտվել ոչնչացվել է։ Նրանք, ովքեր աշխատում են նրանց չարիքի համար, կամաչեն։ Նրանք կվերադառնան։ Նրանք չեն կարողանա ավարտին հասցնել այն, ինչ սկսել են, որովհետև Տիրոջ հրեշտակը հետապնդում է նրանց։ Քանզի առանց պատճառի նրանք գաղտնի ցանց պատրաստեցին ինձ համար փոսի մեջ, որն առանց պատճառի փորեցին իմ հոգու համար։ Թող հանկարծակի կործանում գա նրա վրա, թող այն ցանցը, որը թաքցրել էր նրան, որսալու է նրան։ Թող նա ընկնի դրա մեջ, իր կործանման համար։ Կան գաղտնի ցանցեր, որոնք տեղադրվել են ձեզ համար։ Կան թակարդներ, որոնց գոյության մասին դուք նույնիսկ չգիտեք։ Բայց Աստված գիտի։ Եվ Աստված հիմա փոխում է իրավիճակը։ Նրանք, ովքեր փոսեր փորեցին ձեզ համար, կընկնեն իրենց սեփական փոսերը։ Նրանք, ովքեր ցանցեր տեղադրեցին, կընկնեն իրենց սեփական ցանցերի մեջ։ Չարը կվերադառնա նրա գլխին, ով դա պլանավորել է։ Այն ժամանակ իմ հոգին կուրախանա Տիրոջով, կուրախանա նրա փրկությամբ։ Բոլոր ոսկորներս կասեն. Տեր, ով է քեզ նման, որ փրկում ես աղքատին նրանից ուժեղներից, աղքատին ու կարիքավորին նրանցից, ովքեր կողոպտում են նրանց։ Վերջում դուք կուրախանաք։ Վերջում դուք կպարեք հաղթանակով։ Վերջում ձեր ոսկորները, ձեր ամբողջ մարմինը կհայտարարեն ձեզ փրկած Աստծո մեծության մասին։ Հիմա եկեք անդրադառնանք Սաղմոս 46-ին, որը հայտարարում է, որ Աստված մեր ապավենն ու զորությունն է, մեր անմիջական օգնականը նեղության մեջ։ Աստված մեր ապաստանն ու զորությունն է, մեր անմիջական օգնականը նեղության մեջ։ Ուստի մենք չենք վախենա, նույնիսկ եթե երկիրը շարժվի, լեռները ծովի մեջտեղը տարվեն։ Նույնիսկ եթե նրա ջրերը գոռան ու տագնապեն, նույնիսկ եթե լեռները դողան նրա ուռչումից։ Ինչ հզոր խոսքեր։ Նույնիսկ եթե աշխարհը փլուզվի ձեր շուրջը, դուք չպետք է վախենաք։ Նույնիսկ եթե ամեն ինչ վերահսկողությունից դուրս թվա, Աստված վերահսկում է։ Նա ձեր ապաստանն է։ Նա ձեր ուժն է։ Նա այն օգնությունն է, որին դուք կարիք ունեք հենց նեղության պահին։ Կա մի գետ, որի հոսանքները ուրախացնում են Աստծո քաղաքը, սուրբ վայրը, որտեղ բնակվում է Բարձրյալը։ Աստված նրա մեջ է, նա չի ընկնի։ Աստված կօգնի նրան լուսաբացին։ Կա Աստծո գետը։ Այս գետը խորհրդանշում է Սուրբ Հոգու հոսքը։ Երբ դուք կապված եք այս գետի հետ, դուք ուրախություն եք զգում նույնիսկ մարտի մեջ։ Դուք խաղաղություն եք զգում նույնիսկ այն ժամանակ, երբ հանգամանքները հուսահատություն են գոռում։ Եվ խոստումը հստակ է, դուք չեք տատանվի։ Աստված ձեր մեջ է։ Նա կօգնի ձեզ։ Օգնությունը գալիս է լուսաբացին։ Եթե հիմա մութ գիշերվա մեջ եք, ամուր բռնվեք։ Առավոտը գալիս է։ Ազգերը մռնչացին, թագավորությունները շարժվեցին։ Նա բարձրացրեց իր ձայնը, երկիրը հալվեց։ Զորքերի Տերը մեզ հետ է, Հակոբի Աստվածը մեր ապաստանն է։ Գիտեք, թե ինչ է պատահում, երբ Աստված բարձրացնում է իր ձայնը։ Երկիրը հալվում է։ Ազգերը լռում են։ Թագավորությունները դողում են։ Եվ այս Աստվածը զորքերի Տերը, բոլոր հրեշտակների հրամանատարը, Աստվածը, որն իշխանություն ունի ամեն ինչի բոլորի վրա, այս Աստվածը մեզ հետ է։ Նա ձեր դեմ չէ։ Նա ձեզ հետ է, ձեզ համար է։ Եկեք, տեսեք Տիրոջ գործերը։ Ինչպիսի ավերածություններ են նա արել երկրի վրա։ Նա դադարեցնում է պատերազմները մինչ երկրի ծայրերը, կոտրում է աղեղը, կոտրում նիզակը, կրակով այրում է կառքերը։ Հանգստացեք, իմացեք, որ ես Աստված եմ։ Ես կբարձրացվեմ ազգերի մեջ, ես կբարձրացվեմ երկրի վրա։ Ահա Աստծուց ուղիղ հրաման ձեզ։ Հանգստացեք։ Դադարեք հուսահատվելուց։ Դադարեք ամեն ինչ լուծելու փորձերից ձեր սեփական ուժերով։
Դադարեք խուճապի մատնվելուց։ Հանգստացեք, իմացեք, որ նա Աստված է։ Նա կդադարեցնի պատերազմները։ Նա կկոտրի թշնամու աղեղները։ Նա կայրի կառքերը։ Հաղթանակը նրանն է, նա այդ հաղթանակը կիսում է ձեզ հետ։ Հիմա ես աղոթք կանեմ ձեր կյանքի վրա դրված անեծքները քանդելու համար։ Կան անեծքներ, որոնք կարող են ձեզ վրա նետված լինել մարդկանց կողմից, ովքեր նախանձում են ձեզ, ատում են ձեզ, ցանկանում են ձեզ վնաս։ Կան ժառանգական անեծքներ, որոնք գալիս են անցյալ սերունդներից, դեռս ազդում են ձեր կյանքի վրա այսօր։ Կան անեծքներ, որոնք դուք ինքներդ կարող եք նետել ինքներդ ձեզ վրա, ձեր սեփական կյանքի մասին ասած բացասական խոսքերի միջոցով։ Այս բոլոր անեծքները հիմա կկոտրվեն։ Երկնային Հայր, Հիսուս Քրիստոսի անունով, ես դեմ եմ այս մարդու կյանքում գործող յուրաքանչյուր անեծքի, ես դեմ եմ կախարդանքների, կախարդության, բուդուի չար հոգոր գործերի միջոցով նետված անեծքներին, ես հայտարարում եմ, որ Հիսուսի արյունով յուրաքանչյուր անեծք չեղյալ է հայտարարվում, գրված է, որ Քրիստոսը մեզ փրկագնեց օրենքի անեծքից, մեզ համար անեծք դառնալով, հետաբար, ես հիմա հայտարարում եմ փրկագնման ազատության մասին։ Ես կոտրում եմ ժառանգական յուրաքանչյուր անեծք։ Անցյալ սերունդներից եկած աղքատության յուրաքանչյուր անեծք հիմա կոտրված է։ Անցյալ սերունդներից եկած հիվանդության յուրաքանչյուր անեծք հիմա կոտրված է։ Անցյալ սերունդներից եկած ձախողված հարաբերությունների յուրաքանչյուր անեծք հիմա կոտրված է։ Անցյալ սերունդներից եկած վաղաժամ մահվան յուրաքանչյուր անեծք հիմա կոտրված է։ Ցիկլը այսօր ընդհատվում է։ Շղթան հիմա կոտրված է։ Այս մարդը ազատ է, նրա երեխաները կլինեն ազատ։ Ես կոտրում եմ այս մարդու իր վրա նետած յուրաքանչյուր անեծք։ Ձեր մասին ասած յուրաքանչյուր բացասական խոսք ես հիմա չեղյալ եմ հայտարարում Հիսուսի անունով։ Ամեն անգամ, երբ դուք ասել եք. Ես երբեք չեմ հաջողի, ես չեղյալ եմ հայտարարում այն։ Ամեն անգամ, երբ դուք ասել եք. Իմ կյանքը ձախողված է, ես չեղյալ եմ հայտարարում այն։ Ամեն անգամ, երբ դուք ասել եք. Ես արժանի չեմ լավ բաների, ես չեղյալ եմ հայտարարում այն։ Դուք կհաջողեք։ Ձեր կյանքը հաղթական է Քրիստոսում։ Դուք արժանի եք բոլոր օրհնություններին, որոնք Աստված պատրաստել է ձեզ համար, քանի որ հենց Աստված է ձեզ արժանի դարձրել շնորհով։ Ես հիմա հրամայում եմ, որ այս անեծքներով գործող յուրաքանչյուր դլքի այս մարդու կյանքը հիվանդությանդ հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Աղքատությանդ հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Դեպրեսիայիդ հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Անհանգստությանդ հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Վախիդ հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Մտավոր խառնաշփոթիդ հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Կախվածություններիդ հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Անկնությանդ հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Յուրաքանչյուր չար ոգու, որը տանջում էր այս մարդուն, ես հրամայում եմ քեզ գնալ անդունդ, որտեղ Տեր Հիսուսը որոշի երբեք չվերադառնալ։ Ես հայտարարում եմ լիակատար ազատագրում։ Ես հայտարարում եմ, որ այս մարդն ազատ է Տիրոջը երկրպագելու։ Ազատ է բարգավաճելու։ Ազատ է սիրելու, սիրված լինելու։ Ազատ է կատարելու այն նպատակը, որի համար ստեղծվել է։ Շղթաները ընկել են։ Բանտի դռները բացվել են։ Նրանք իսկապես ազատ են, որովհետև Որդին նրանց ազատ է արձակել։ Եթե այս աղոթքի ընթացքում ինչ-որ բան եք զգացել, եթե զգացել եք ծանրության բարձրացում, թեթության զգացում, մարմնի ջերմություն, ծակծկոցի զգացողություն, արցունքների հոսո, սկսել այն նա կավարտի այն։ Ես ուզում եմ խրախուսել ձեզ շարունակել ամեն օր փնտրել Աստծո ներկայությունը։ Այս աղոթքը հզոր է, բայց այն չի փոխարինում Տիրոջ հետ անընդհատ հաղորդակցության կյանքին, երբ դուք պահպանում եք աղոթքի խոսքը կարդալու, գովաբանելու, երկրպագելու ռեժիմը։ Դուք ամրապնդում եք ձեր հոգոր կյանքը ավելի ու ավելի դիմացկուն եք դառնում թշնամու հարձակումներին։ Մտածեք այս համայնքի մի մասը դառնալու մասին, որը ամեն օր փնտրում է Աստծուն։ Միասին մենք աճում ենք հավատքի մեջ, ամրապնդում միմյանց։ Ես կեզրափակեմ ձեր կյանքի մասին մարգարեական խոսքով։ Ընդունեք այն ձեր սրտում։ Ես հրամայում եմ, որ այսօրվանից դուք մտնեք նոր փուլ։ Կորած մարտերի փուլն ավարտվեց։ Կրկնվող պարտությունների փուլն ավարտվեց։ Դուք մտնում եք անընդմեջ հաղթանակների փուլ։ Դուք կհաղթեք ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Հոգոր ոլորտում դուք կունենաք Աստծո հետ աննախադեպ մտերմություն։ Զգացմունքային ոլորտում դուք կբուժվեք տարիներ շարունակ կրած վերքերից։
Ընտանեկան ոլորտում կվերականգնվեն կորած թվացող հարաբերությունները։ Ֆինանսական ոլորտում դուք կտեսնեք Աստծո գերբնական նախախնամությունը այնպիսի վայրերից, որտեղից դուք նույնիսկ չէիք սպասում։ Մասնագիտական ոլորտում կբացվեն դռներ, որոնք ոչ մի աչք չի տեսել, ոչ մի ականջ չի լսել, ոչ մի մարդկային միտք չի պատկերացրել։ Առողջության ոլորտում դուք կզգաք Հիսուսի բուժիչ ուժը ձեր մարմնում։ Դու հաղթական ես։ Դու ավելին ես, քան պարզապես նվաճող։ Դու գլուխն ես, ոչ թե պոչը։ Դու վերում ես, ոչ թե ներքում։ Դու օրհնված ես քաղաքում, գյուղում։ Օրհնված ես քո գալ գնալու մեջ։ Օրհնված ես քո պառկելու վեր կենալու մեջ։ Աստծո օրհնությունը քեզ վրա է քո բոլոր գործողությունների վրա։ Ամենակարող Տերը քեզ հետ է։ Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածը քո Աստվածն է։ Երկնքի երկրի արարիչը քո Հայրն է։ Եթե Աստված քեզ հետ է, ով կարող է քեզ դեմ լինել։ Բարձրացրեք ձեր ձեռքերը դեպի երկինք հիմա։ Շնորհակալ եղեք Աստծուն արդեն ձեր հաղթանակի համար։ Շնորհակալ եղեք նրան հենց նոր տեղի ունեցած ազատագրման համար։ Շնորհակալ եղեք նրան ձեր կյանքի վրա գտնվող պաշտպանության համար։ Շնորհակալ եղեք նրան, որովհետև նա հավատարիմ է կատարում է իր բոլոր խոստումները։ Շնորհակալ եմ, Տեր, այս մարդու համար։ Շնորհակալ եմ այն ամենի համար, ինչ դու արել ես, անում ես դեռ անելու ես նրանց կյանքում։ Թող նրանք երբեք չմոռանան այս օրը։ Թող նրանք երբեք չմոռանան այն զորությունը, որը զգացել են այս աղոթքի միջոցով։ Եվ թող նրանք անսասան մնան հավատքի մեջ, մղելով բարի պայքարը, պահպանելով հավատքը, ավարտելով մրցավազքը, գովաբանելով փառքով Հիսուսի անվանը։ Ամեն, ամեն։